Տիկին Վարդապետյան, շնորհակալություն ներկայացնելու համար։ Այս ձեր ներկայացումից հետո վստահաբար լինելու են որոշ գործընկերների և ընդդիմադիր այլ անձանց կողմից հայտարարություններ, որոնք լինելու են մանիպուլյատիվ և աշխատելու են արժեզրկել այն ամենը, ինչ որ դուք ասել եք այստեղ և այն փաստերը ներկայացրել եք, դա ուղղակի մեր փորձն է ցույց տալիս և ձեր գալուց առաջ էլ հնչել են բազմաթիվ արտահայտություններ, որոնք փորձել են ձեր այստեղ լինելը ինչ որ մանիպուլացնել։ Արդյոք հնարավոր է, որ գլխավոր դատախազությունը ընթացքում հանրությանը տեղյակ պահի այս գործի հետ կապված այն, ինչը թույլատրելի է, դրա մասին է խոսքը, ինչ որ ընթացքի մասին պարբերաբար կամ ինչ որ հաջորդականությամբ, որպիսի այս մեքենայությունների շղթայի այս ամբողջ բացահայտումը չստվերվի որևէ փորձագետների, տարբեր տեսակի մասնագետների, որոնք բազմաթիվ են և լինելու են, և ես վստահ եմ, որ ձեր այսօրվա ելույթից հետո մենք ականատես ենք լինելու բազմաթիվ փառահեղ հայտարարությունների և հարցազրույցների, ուղղակի որ հանրությունը տեղյակ լինի ընթացքի մասին այնքանով, որքանով, որ թույլատրելի է և հնարավոր է, որ դուք կարողանա և գործի քննությանը չխանգարի, այո։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Դավան, այո։ Ավելին, ամեն միջնորդություն, որ այստեղ քննարկվում է, քանի որ բարդ տերմինաբանական լեզվով է գրված, ինձ հետ աշխատող անձանց, իմ թիմում ներգրաված անձանց, ովքեր հանրային կոմունիկացիայի համար պատասխանատու են, այդ անձանց կողմից առավել մատչելի լեզվով ամեն ավարտված քննարկումից հետո դա տեղադրվում է դատախազության հասանելի և կայքում, և Telegram-ում, և Facebook-ում, նպատակ ունենալով այն, ինչ որ այստեղ ասվեց, նախ ավելի համակարգային և ավելի կենցաղում կիրառելի լեզվով մատուցել ինչպես մեր լրագրող գործընկերներին, այնպես էլ հանրության։ Այսինքն այս առումով երկու աշխատանքն էլ մենք փորձում ենք համատեղել և ընթացիկ պարզ լեզվով բացատրել ինչի մասին ես էստեղ խոսեցի և նաև իհարկե հնդացը սրա մասին, քանի որ արդեն հանրային հետաքրքրություն կամ մենք պարբերաբար կտեղեկացնենք, ուսա միակ գործը չի, ահռելի աշխատանքը տարվում է սուղությամբ, որպեսի մարդիկ հասկանան ի վերջո արդարադատությունը ոնց է իրականացվում, որտեվ տպավորությունը, որ դա միշտ ինչ-որ միտեղ հեռվում անհասանելի և բարդ մի բանա, որի արդյունքները մեզ հասարակ մահկանացուներից չեն հասնում։ Մեր նպատակն այս ստերեոտիպը նաև այս մամուլի հաղորդագրությունների միջոցով կոտրել, չխախտելով անմեղության կանխավարկածը և չվնասելով գործի շահերին, որտեվ միշտ հեշտ է ասել դու չես հասկանում, իսկ միգուցե մարդը չի հասկանում, որտեվ լավ չես բացատրում, այս խնդիրը միշտ կա։